Նիկոլ Փաշինյանի վերարտադրությունը Հայաստանի Հանրապետության համար գոյաբանական աղետ է։ Չի կարելի տալ Նիկոլ Փաշինյանին բացարձակ երրորդ մանդատը։ Եթե եւս 5 տարի խորհրդանում թույլ ինֆանտիլ ընդդիմություն լինի, Նիկոլ Փաշինյանը 4 ժամկետ էլ է գնալու։ Այս երեք ուժերն իրար հետ չեն կարող որևէ ձևի հավաքել 51%, բայց պատկերացնենք, եթե կարողանային, դա չի կարելի այդ ճանապարհով տեսնել Հայաստանի ապագան։ Ես չեմ ուզում նաեւ որ Հայաստանը դառնա մեկ կապիտալի շուրջ ձևավորված օլիգարխիկ համակարգ։ Եղած ուժերի մեջ մենք ձեզ կոչ ենք անում ընտրել լուսավոր Հայաստանի։ Ընկերներ, ողջույն, Պլատֆորմ Պոդքասթը շարունակում է իր հրաշալի աշխատանքը։ Այսօր նորից բնականաբար խոսել ենք նախընտրական կամպանիայի մասին, բայց մի փոքր այլ տեսանկյունից, քանի որ արդեն process-ը կիսվել է եւ կան որոշակի տվյալներ, կան սոցիոլոգիական ուսումնասիրություններ, կան տպավորություններ, կան նաեւ այլ հետազոտություններ եւ տվյալներ, կարելի է որոշակի դատողություններ անել եւ այդ դատողությունների հիմքի վրա մենք քաղաքական, քաղաքագիտական որոշակի վերլուծություններ ենք կարել իրավիճակը օբյեկտիվ գնահատելու համար եւ մեր դերը եւ մեր տեղը այդ օբյեկտիվ իրականությունում նաեւ գտնելու տեսանկյունից։ Ի սկզբանե դեռևս ամիսներ առաջ, միգուցե տարիներ առաջ մենք ֆիքսել ենք հստակ ելակետ, որ Նիկոլ Փաշինյանի վերարտադրությունը Հայաստանի Հանրապետության համար գոյաբանական աղետ է։ Եվ դա իսկապես մեզ կարող է տանել վատ հետևանքների, մենք դա արդեն տեսել ենք, սա ֆիքսել ենք։ Եվ այս ելակետից հետո պետք է բնականաբար արվեին համապատասխան քայլեր, ձևավորվեին համապատասխան մտքեր։ Մեր տեսանկյունից դեռևս 6 ամիս առաջ, անցած տարվա արդեն հոկտեմբեր-նոյեմբերից սկսել ենք թեմայի մասին խոսել, մենք էլի ֆիքսեցինք, որ Նիկոլ Փաշինյանին վարչակազմին մարտահրավեր նետելու համար անհրաժեշտ է ընդդիմադիր մեկ ուժեղ բևեռ։ Ճիշտ է։ Այո։ Դրա մասին խոսել է առաջինը պարոն Մարուկյանը, հետո այդ թեման զարգացրել ենք, ձևը բովանդակությունն ենք փորձել ցույց տալ, այսինքն ընդդիմության միավորում եւ ազգային համաձայնություն խորհրդանշող ինչ-որ ցուցակի հանդես գալ, որտեղ բոլորը մի կողմ կդնեն իրենց էգոիստական նկրտումները, դասակարգային եւ իդեոլոգիական տարաձայնությունները եւ կլծվեին մեկ խնդրի, որն է ազատել Հայաստանը այդ լրջագույն մարտահրավերից, որն է իշխանությունը, բայց ցավոք սրտի դա տեղի չունեցավ, մարդկային փոքրիկ եւ փխրուն էգոները հաղթեցին հայրենիքի փրկության ճակատագրին, ինչևից է։ Եվ ինչին ենք մենք անդադ բախվում, պարոն Մարուկյան, ես էլ ասեմ խոսքը փոխանցեմ ձեզ։ Մենք անդադ այդ քաղաքական գործիչների, մեր ընդդիմադիր գործընկերների այդ մեծ անսանց էգոներին ենք բախվում, բան ես ասում եմ, մենք արդեն կարել ենք, մենք արդեն հաջորդ վարչապետն ենք։ Ու տենց Արդեն իրար պարոն վարչապետով դիմում, տեսել ես։ Ու երբ որ խոսակցությունը սենց է տեղի ունենում, այս բովանդակության բնականաբար ասելու բան էլ չի մնում։ Շատ բարդ խոսակցություն է սա, սիրելի հայրենակիցներ։ Նախորդ եթերում մենք խոսել ենք, թե ինչու մեզ ընտրել, բայց մեկ շաբաթ առաջ էր դա, եւ մեկ շաբաթ առաջ ոչ միայն մենք ասում էինք մեզ ընտրեք, որ ավելի շատ ուժեր լինեն, եւ ես շնորհակալ եմ ձեր արձագանքների համար, որովհետեւ այն արձագանքները, որ մենք ունեցել ենք հիմա մարզային մեր այցերում Երևանի մեր քարոզարշավը, վստահաբար ձեզ ասում ենք, վստահաբար, որ մենք արդեն բարիերի շեմի հաղթարման խնդիրը լուծել ենք եւ նախորդ ուսումնասիրությունները մենք ներկայացրել ենք ձեզ ամերիկյան, մեր եթերում կարող եք նայել ովքեր չեն նայել հետ գնան եւ այս խնդիրը լուծված է, բայց ուրիշ խնդրեմ կա սիրելի հայրենակիցներ։ Ուսումնասիրություններ կան, որ ցույց են տալիս, որ ընդդիմության այդ էգոիզմը, որ կար երեք խոշոր ուժերի կողմից շրջանառված, որ միայն իրանք են եւ վերջ եւ իրանք հաղթում են եւ այլն, դա ոնց որ թե պրոբլեմատիկ է, ընդդիմությունը ունի պրոբլեմներ, այդ պրոբլեմները գնալով սրվում են եւ այդ սրված պրոբլեմներից օգտվում է ով Նիկոլ Վովայևիչ Փաշինյանը։ Եվ այստեղ մենք ուզում ենք քննարկել մի սցենար,
Որտեվ լավ սցենարը է դրական սցենարը, որ ընդդիմությունը ջախջախի չհաղթանակ է տանում եւ ընտրում է իր համար վարչապետ եւ իշխանությունը փոխվում է 4-0-ով, չգիտեմ, ինչ հնարավորություն ունենք դրա կողմենք ու դետողությամբ աշխատել ենք եւ աշխատում ենք։ Կարպիսը լավ ասեց, առաջարկել ենք մեկ բևերով հանդես գալ, բոլորն ասել են մենք տիլնենք, ասենք լավ կներեք եղավ, չեմ մենք ասենք ախպեր ջան, կլինի մենք չլինենք այդ ցուցակում, բայց մի բևեր ստեղծվի։ Ես ասել եմ, հայ հրապարակային կա։ Չէ, մենք, լավ։ Եվ բոլորը մտել են այդ պայքարի մեջ։ Հիմա պայքարի կեսից հասկացել են, որ իրենք պարտված են, պարտվում են։ Սկսել են տենց ու մեսիջներ տալ, լավ կլինի, որ միայն մենք մնանք ընտրապայքարում ու այդ փաստարկներն է ջարդվեցին, որովհետև եթե ընտրողը որոշել է, սրա մասին խոսել ենք, որ ընտրի մեզ, այսինքն չի որոշել, որ ընտրի օրինակ Գագիկ Ծառուկյանին, Ռոբերտ Քոչարյանին կամ Սամվել Կարապետյանին, չէ, որոշել ընտրի մեզ։ Եթե մենք չլինենք, դա չի նշանակում, որ ընտրողը գնալու ընտրի իրենց։ Հետեւաբար այդ անիմաստ խոսակցությունը, որ հիմա մտցրել էին, սա էլ ջախջախվեց գնաց, բայց ուրիշ խնդրեմ կա։ Խնդրեմն այն է, որ բավոր 21 թվի բևեռացման աշխատանքը, որ հիմա տանում է Նիկոլ Փաշինյանը, ինքը բավոր հաջողի դրա մեջ։ Ինչ ձևի պարլամենտ ենք ունենալու։ Արդյոք այն թիմերը, որ ձևավորել եք դուք, դրանք ունակ են լինել ընդդիմություն։ Արդյոք դուք որպես ընդդիմություն այլևս չեք ուզում ընդունել, որ արդեն տապալել եք գործունեությունը, եւ նաեւ Սամվել Կարապետյանը շատ լավ բան է ասել, ասեց ես չեմ ուզում ընդդիմադիր լիդեր լինեմ, ես չեմ պատկերացնում։ Այսինքն ընդդիմադիր լիդեր չունենք։ Այսինքն եթե Կարպիս վատ սցենարը տեղի ունենա Նիկոլ Փաշինյանը հաղթի այս ընտրությունները, չգիտեմ ոնց որ հարամությամբ կամ հաղթի, չգիտեմ դեռ չեմ պատկերացնում, բայց ոնց որ թե ընդդիմությունը այդ նախանշանները ցա տալիս։ Այդ պարագայում Կարպիս ով է ընդդիմությունը պահելու։ Սամվել Կարապետյան ասում ընդդիմադիր լիդեր չեմ ուզում լինեմ։ Մենակ վարչապետ եմ ուզում լինեմ։ Ունենք մի կողմ։ Ռոբերտ Քոչարյանը վերջ 5 տարում եղել ընդդիմադիր լիդեր, ինչ արել պարլամենտը։ Գագիկ Ծառուկյանը մենք տեղել ենք, տեսել ենք ընդդիմություն իրան, որպես ընդդիմություն։ Ով։ Եվ այստեղ է հարցը, որ սիրելի հայրենակիցներ, որ ձեզ ասում են, որ քվեարկությունը կատարելիս այնպես կատարեք, որ պլան A-ի պարագայում իշխանապողության դուք կապիտալիզացիա ունենաք, պլան B-ի պարագայում ընդդիմության պարտության պարագայում դուք ունենաք հնարավորություն հաշվետու դարձնել որևէ իշխանության։ Պատկերացնենք Սամվել Կարապետյանը հաղթել է։ Չեք ուզում Սամվել Կարապետյանին հակակշռող ուժեր լինեն։ Ոնց ֆանտազիայի ոլորտից է որ ընդդիմությունը հաղթում է, բայց պատկերացնենք Նիկոլ Փաշինյանն է հաղթել։ Չեք ուզում որ հակակշիռներ լինեն, փոխսպումներ լինեն։ Չի կարելի տալ Նիկոլ Փաշինյանին բացարձակ երրորդ մանդատը։ Սա երրորդ մանդատն է։ Չի կարելի նաև իրապարտության պարագայում տալ մեկ ուրիշին բացարձակ մանդատ, որտեղ բացարձակ իշխանությունը փչացնում է մարդկանց, փչացնում է, արատավորում է, էրոզիա է ենթարկում։ Ոչ մի ուժ չպետք է ունենա բացարձակ իշխանություն։ Եվ այս լոբինգը որ մենք անում ենք, մենք գիտենք, որ մենք չենք կարող մեծամասնություն կազմել, մենք գիտենք, որ մենք կլինենք պարլամենտում, հա, շատ լավ, եղանք։ Հետոն էլ է պետք մտածել։ Եղանք պարլամենտում։ Ինչ ուժեր են պարլամենտում մեր հետ։ Եղանք պարլամենտում, ով է իշխանությունը, եթե մենք իշխանության մեջ չենք, որտեղ մենք բացառել ենք, որ Նիկոլ Փաշինյանի հետ որևէ բան կանենք, մենք ասում ենք, որ կարող ենք կոմպրոմիսային տեխնացու ընտրել ընդդիմադիրների հետ, բայց եթե ձայները չի բավարարում, այդ վաղտ ինչ է լինում Կարպիս, դուք ինչ ձևի պարլամենտ եք ուզում ունենալ, դուք ինչ մանդատ եք տալիս։ Դե մեր Կարպիս մենք ասում ենք, որ ժողովուրդ մեզ տվեք մանդատ, մենք խորհրդանում ձեր խնդիրները լուծենք եւ ով որ կլինի իշխանությունը, այդ իշխանությանը հաշվետու դարձնենք։ Մեզ տվեք մանդատ։ Էսա մեր ասածը եւ շատերը կարող ասեն վայ, վույ, բայ հիմա ինչ եք ասում, փաստորեն կարող հանդիմությունը պարտվի բան, Ջորջան, լսեք։ Մենք դեբիլների խումբ չենք։ Մենք չենք կարա մարդկանց խաբենք։ Մենք քննարկում ենք բոլոր սցենարները։ Մենք պետքա պատրաստ լինենք բոլոր սցենարների։ Մենք չենք կարա ձեզ խաբենք։ Ասենք բանա, Նիկոլը 10% ձեն ունի։ Մարդիկ կան դες ինտերվյուներ են տալի։ Հա տես չի խեք խապ։ Խեք խապեմ։ Հիչ ունե չունի։ Բայց քարոզարշավը գնում է մենք զգում ենք որ վատ է գնում։ Օպոզիցիայի համար վատ է գնում։ Պետք է խոսալ սրա մասին։ Պետք է քայլեր ձեռնարկել։ Պետք է հասկանալ ինչ են անում։ Ոչ թե այտենց բանը մարդկանց արխեին գցել, արխեին եղեք կրել ենք ախպեր, всё, բան։ Մեկ է վերջեմ բան,
հիշում եմ էլի 21 թվականին, այդ գիշերը ես հիշում եմ, էլի։ Պետրոսի մոտ էի, գիտես։ Ասում է կգաս գիշերը եթեր, ուզում ենք գիշերը եթեր անենք։ Դե ասի ես իմ կգամ երևի։ Բայց ոնցած անգամ որ դուք չանցաք, դուք չեկաք։ Դե չեմ հիշում 5 տարի առաջ։ Ասում եմ չեմ հիշում, խի չեմ եկել, կգամ։ Որովհետև նախ գիտեմ որ մենք ալելու ենք պարլամենտում, բայց պարլամենտում լինելը չի ինձ տանում եթեր։ 3 տարի ինձ եթեր չեն տվել կարպիս։ Ամեն ընդդիմադիր ուժ, որ իմ անդրությանը մասնակցում է, 2 հատից ավել Պետրոսի մոտ եթեր է ստացել։ Մի հատ քարոզարշավը սկսելուց առաջ, մի հատ քարոզարշավի մեջ։ Մենակ մենք ենք, որ եթեր ենք ստացել բանի այն ժամանակ։ Միայն քարոզարշավի մեջ, որտեղ օրենքով պարտավոր է տա։ Ասենք նայեք, Արման Թաթոյանին կանչել է, մի հատ քարոզարշավից առաջ, մի հատ քարոզարշավի մեջ։ Գագիկ Ծառուկյանի տեխնազուներից կանչել է քարոզարշավից առաջ, քարոզարշավի մեջ։ Ռոբերտ Քոչյանի թիմից կանչել է քարոզարշավից առաջ, քարոզարշավի մեջ։ Սամվել Կարապետյանի թիմից կանչել է քարոզարշավից առաջ, քարոզարշավի մեջ։ Բա ո՞նց եղավ որ իրանք հրեշ են, մենք չէ։ Ո՞նց եղավ որ իրանք են Նիկոլի հրեշները։ Որ Նիկոլի հրեշներին 2 եթեր են տալի, մեզ որ իբր մենք չհրեշն ենք։ Ժորժ ջան, իսկականը հետեւյալն է, մեզանից է վախում իշխանությունը։ Որտեւ անխոցելի ենք, բան չունի մեր դեմ ասելու։ Բան չունի։ Շլնքից sense բռնեմ շպրտեմ ենք ով բան է խոսում։ Էսա խնդրեմը, որ դուք ձեզ փորձում են ուղղորդեն որ մենակ Նիկոլն է ու բաները, իր հրեշները դուս են եկե բան, հեքիաթ։ Փաստերով ապացուցում եմ, հեքիաթ։ Խնդրեմ, շատ խոսացի։ Չէ, տեղին էր։ Եվ շատ ամենակարևոր շեշտադրումը որն է, որը մենք հասկանում ենք եւ տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանը իսկապես փորձում է խաղարկել 2021 թվականի ընտրությունների սցենարը, մի կողմում ինքն է, այդ կեղծ իրականությունը, մյուս կողմում իբրև թե նախկինները ինքը ձևակերպումներն է տալիս, երրագլուխ հրեշ, հիդրա, նախկին թալանչիներ, կաշառակերներ եւ ըստ էության այս ընդդիմադիրների հազար ներողություն, մեր ընդդիմադիր գործընկերների ինֆանտիլ գործողությունների հետևանքով այս կեղծ կառույցը քաղաքական կարա եւ արդյունքներ տա եւ Նիկոլ Փաշինյանը միանգամից իր համար 2 խնդիր լուծի։ Մի կողմից հանգիստ հաղթի եւ վերջին համանդրական մեծամասնությունը ոնց իզեւի խայտարակ կլես։ Եվ ես ավելի վատ բան եմ տեսնում։ Ասա։ Պետք չի իլյուզիաներ ունենալ, թե ուժեղ Հայաստանը կարող է ավելի լավ ընդդիմություն լինել, քան Հայաստան դաշինքներ։ Սա ուժեղ Հայաստանի ցուցակը լինի, այդպես այնտեղ լավ ընդդիմադիր մարդ կա։ Այնտեղ գոնե փորձառու մարդիկ ավելի շատ էին դաշնակցությունից եւ այլն։ Մի խոսքով, ինչ է անում, այսինքն Նիկոլ Փաշինյանի այսօրվա վերարտադրությունը, հնարավոր վերարտադրությունը կամ այս ուժեղ դիրքավորումը նաեւ հետևանքը նրա, որ խորհրդանում եղել է թույլ ընդդիմություն 5 տարի։ Այո։ Հիմա եթե եւս 5 տարի խորհրդանում թույլ ինֆանտիլ ընդդիմություն լինի, Նիկոլ Փաշինյանը 4 ժամկետ էլ է գնալու։ Այս ուժեղ բան ասում կարծես։ Այսինքն նայեք ժողովուրդ, վերջին 5 տարին ինչ որ եղել է պարլամենտը, այդ ընդդիմության պատճառով է որ Նիկոլը դուխ ունի գնա 3-րդ ժամկետ։ Իմ այդ ընդդիմությունն եկել է ասում, մեզ ընտրեք, մենք նայեք ինչ ենք անում, ալուկ եք ասում։ Այսինքն 21-ին ձեզ են ընտրել, ինչ եք արել։ 2031 թվին, Սա եթե այդպիսի խորհրդան ձևավորվի, Նիկոլը նորից գալու է, ասելու է Քոչարյանը պետքա նստի, դատեր ալու, Թալանը պետքա Ծառուկյանի տունը խլենք, բան շուշս բան։ Արյուծը բերեք, բան, այդտեղ Ծառուկյանը որ ծառուծա հանե բան չգիտեմ։ Դրա համար մենք առաջարկում ենք ճանապարհային որոշակի քարտեզ հաշվի առնելով տարբեր սցենարներ, մենակ մի սցենար չի, եւ եթե թույլ կտակ ես կկարդամ, խնդրեմ։ Այս տեքստը նաև հրապարակելու ենք։ Հրապարակելու ենք։ Թույլ չտալ Նիկոլ Փաշինյանին վերախաղարկել 2021 թվականի սցենարը, թե ինչու արդեն ասեցինք, այսինքն քաղաքական դաշտը բաժանել իր եւ կեղծ երրագլուխ հրեշի միջև, ու որպես վերջնական արդյունք հաղթել նրանց։ Կետ երկրորդ։ Չտալ Նիկոլ Փաշինյանին հաղթաթուղթ carte blanche եւս 5 տարի իրեն հարմար ընդդիմություն ունենալ խորհրդարանում։ Ընդդիմություն, որն իր իրավական խոցելիությամբ ոչ միայն չի կարող հակազդել իշխանությանը, այլ նաեւ նորից հեշտ թիրախ կդառնա ԿՊԱ-ականների համար։ Խելահեղություն կլինի մտածել, որ առաջիկա 5 տարիներին նույնպես Նիկոլ Փաշինյանը նորից խոսելու է Քոչարյանին բանտ նետելու եւ Թալանը վերադարձնելու մասին։ Կետ 3. Անկախ նրանից թե որ մենք հիմա ստեղ նաև հաշվի ենք առնում են իրողությունը, որ Նիկոլ Փաշինյանը կարող է եւ չհաղթի, չնայած վատ կանխատեսում ունենք։ Բնականաբար։
ենթադրենք չի հաղթել կամ հաղթել է, անկախ նրանից թե որ ուժը կլինի իշխանություն հունիսի 8-ին, որևէ կերպ թույլ չտալ բացարձակ, անվերահսկելի եւ անսանձ իշխանության վերարտադրություն։ Բացարձակ իշխանությունը պետության հիմքերը խարխլող չարիք է։ Դա մենք տեսել ենք Նիկոլ Փաշինյանի սուպեր վարչապետության մարմնավորմամբ։ Եվ 4. Անհրաժեշտ է ձևավորել բազմակուսակցական խորհրդարան եւ արգելակել բոլոր ուժերի միանձնյա իշխանություն վերցնելու էգոիստական մոլերանտ նկրտումները։ Պետք է արձանագրել այն պարզ իրողությունը, որ պետության եւ ազգի ճակատագիրը վտանգված են։ Մեկ ուժ եւ առանձին վերցրած որևէ անհատ չի կարող դիմագրավել գոյութենական այդ մարտահրավերին։ Ավելին, մեկ անձի վրա այդպիսի պատասխանատվություն դնելը կարող է բերել ավելի մեծ փլուզման։ Դա մենք տեսել ենք 19-26 թվերին։ Այսինքն սիրելի հայրենակիցներ, ինչ ենք ասում։ Մենք քննարկում ենք երկու սցենարներ, երբ որ ընդդիմությունը հաղթում է, ինչպիսի պարլամենտ ենք մենք ունենում, մենք չենք ուզում որ ընդդիմությունը հաղթի եւ ունենա բացարձակ ինչ-որ մի ուժ բացարձակ իշխանություն, շատ հստակ ասեմ, այս երեք ուժերն իրար հետ չեն կարող որևէ ձևի հավաքել 51%, բայց պատկերացնենք եթե կարողանային էլ, դա չի կարելի այդ ճանապարհով տեսնել Հայաստանի ապագան։ Համար պետք է Ես ասեմ ինչի ուժ եղել է, սեթեվետ ենք, մեր գործընկերներն են։ Ես շատ եմ ուզում իսկապես որ Նիկոլ Փաշինյանը հեռանա, ավելին ես մտածում եմ որ ինքը ստեղ վերընտրվի, կարող է Հայաստանի ժամանակավոր գնա, այսինքն այդ կարգի իմ համար վերջնական է այդ թեման, բայց ես չեմ ուզում նաև որ Հայաստանը դառնա մեկ կապիտալի շուրջ ձևավորված օլիգարխիկ համակարգ։ Պարզ ասեմ։ Շատ լավ ես ասում, բայց ուրիշ բան ասեմ, դու չպետք է գնաս։ Անկամ Նիկոլը վերընտրվի։ Այդ ուղղակի ասեցի որ պատկերացնեք թե ինչ կրիտիկական է։ Զզվանք ունես։ Զզվանք։ Բայց նաև այդ էլ չեմ ուզում։ Հմ։ Չեմ ուզում որ տենց լինի։ Դրա համար լուծում ենք առաջարկում։ Տես մենք մեր տեսակով մենք այն մարդկանց նման ենք 100,000-ավոր մարդիկ չի ուզում ընտրի այս քարյակին։ Հասկանաս կա քարյակ։ Նիկոլ Փաշինյանը, Սամվել Կարապետյանը, Ռոբերտ Քոչյանը, Գագիկ Ծառուկյանը։ Այս քարյակից դուրս ուժ, որը փորձ ունի հակակշռելու, փոզսպելու, որը փորձ ունի արտաքին քաղաքական, որը գիտի այս երկրի մարտահրավերները, որի ցուցակում չկան խոցելի մարդիկ, դա լուսավոր Հայաստանն է։ Առանց ինչ-որ տենց ինչ-որ բաների։ Բնականաբար մենք էլ ենք ունեցել այս մեր անցած ճանապարհի ընթացքում բավականին հարվածներ, սխալներ, բայց դրա արդյունքում կուտակել ենք այս փորձը։ Դրա արդյունքում մենք ենք հիմա ինչ որ կանք եւ մեր դեմ չեն կարողանում կռիվ տալ։ Դրա պատճառով է, որ Պետրոսի մոտ ես 3 տարի եթեր չունեմ։ Իսկ մնացած բոլոր մասնակիցները 2 եթեր են ստացել։ Դրա համար սիրելի հայրենակիցներ, մենք չենք ուզում այդ էգոիզմ չունենք, որ ասենք մենակը ես պետք է լինեմ վարչապետ ես, բայց էգոիզմ ունենք այն իմաստով, որ եղած ուժերի մեջ մենք ձեզ կոչ ենք անում ընտրել լուսավոր Հայաստանին, չնայել մյուս ուժերին, ինչու որովհետև չեն կարողանալու։ Այն ինչ որ պետք է անել այս երկրի համար չեն կարող անել։ Համապատասխան գիտելիքը, փորձը, ուժը, կշիռը, կապերը, թափը, դուխը, չգիտեմ, որ մակարդակը չունեն, ինչու ոնց ուզում եք նայեք չունեն։ Ես առանձնացրել եմ 5 կետ տարբեր սցենարների պարագայում մենք ինչ կարող ենք անել եւ ինչ պետք է անենք։ Նախ այն սցենարը որ նկարագրեցինք ես եւ դուք, ես կարծում եմ մենք կարող ենք պետությանը տանել զերծ պահել այդ մարտահրավերներից եւ զերծ պահել նաեւ ցնցումներից եւ հենց դրա համար ենք քվե ուզում, որ այդ ամեն ինչը չլինի ու մասնավորապես քվե ենք ուզում, որ սցենար համար 1 խորհրդանում կարողանանք հասնել իշխանապողության, որովհետեւ ինչպես դուք եք ասում, այդ 3 իրարը չեն կարող։ Հա։ Բայց մենք նաեւ ասում ենք, որ եթե ընդդիմադիր ուժերը հաղթում են, ընդդիմադիր ուժերի հաղթանակի պարագայում մենք համաձայն չենք, որ ձևավորվի բացարձակ անձնիշխանություն կամ էլ խոշոր բիզնեսի շուրջ ձևավորված օլիգարխիկ համակարգ։ Գնում ենք որ մենք սա զսպենք, սա բացառենք։ Քանի որ կարծում ենք, որ երկիրը դրանով կգլորվի անօրինականության եւ բռնությունների հորձանուտի մեջ։ Սա իմացեք։ Միանշանակ։ Այսինքն մենք հստակ եւ վճռական կերպով, ինչպես Մարքսն էր դեմ կապիտալիզմին, մենք դեմ ենք բացարձակ իշխանությանը։ Ժողովուրդ բացարձակ իշխանությունը դա էրոզիա է ենթարկում,
հակակշիռներ փոխզսպումներ չեն աշխատում եւ սկսում է վարչապետը ընդ WhatsApp-ով դատավոր հանել, դատել, տուն խլող դառնալ։ Հիմա ձեզ դուր է գալի մի բան ասեմ, որ բոլորի թերախոսները լսում են։ Ձեզ անկեղծ ասեմ, տնտեսական գործունեությամբ զբաղվող մարդիկ ես վերջի գաղտնալսումներից հետո բիզնեսմեններ հերախոսով չեն խոսում իրար հետ։ Վախում են, սաղ վախի մեջ են։ Անձնական կյանքի գաղտնիության իրավունքը գոյություն չունի։ Նայ, այս իշխանության օրոք բանկային գաղտնիքը վերացվել է։ Սերժը որ Սերժա, Սերժի վաղտեղ էլա բանկային գաղտնիք։ Նիկոլի օրոք չկա բանկային գաղտնիք։ Չկա, գոյություն չունի բանկային գաղտնիք։ Դրա համար Հիմա ժողովուրդ ջան, էս է սիտուացիան։ Հիմա ուզում եք, չեք ուզում մյուզ եք, ժողովուրդ։ Մենք ձեզ կոչ ենք անում։ Չմնալ տանը առաջի բանը սա է։ Բայց նաև երկրորդ բանը մի տվեք ձայներն են տնես տեղել, որ հետո փոշմանեք։ Ես այս երաշխավորում եմ։ Մարդ, որը ընտրում է լուսավոր Հայաստանին, ինձ Կարպիսին, մեր թիմի մյուս մարդկանց ձև չկա որ փոշմանի։ Ձև գոյություն չունի տես տարբերակ, որ այդ մարդը հետո փոշմանի։ երրորդ Ոսկե գնում անդիմադիր Հայաստանով մարդու մասին, բարձր նիկոլական մարդը մեզ չի ընտրում։ իրանց հետ մենք գործ չունենք։ Հա, անդիմադիր Հայաստանով մարդը որ տատանվում է, սենց ախպեր ում ընտրեմ, ման ձև բացառում եմ, որ դուք փոշմանեք։ Բայց ինչպեսին ենք մենք պատկերացնում իշխանությունը այդ երրորդ։ Ապագա իշխանությունը պետք է լինի կոմպրոմիսային, խարսխված, ազգային համաձայնության, տրամաբանության վրա։ Միայն այդ դեպքում մենք կարողանանք ընդհատել երկիրը ներսից քայքայող հասարակական պարակտունն ու դիմագրավել արտաքին մարտահրավերներին։ Այսինքն մեզ պետք է այս էգոիստական կրքերից դուրս կոմպրոմիսային տեխնատո, որը կարող է լինել տեխնոկրատ, այս տարբերակները տարբեր ժամանակներում քննարկվել են, որը կարող է լինել ավելի չեզոք կերպար։ Այդ վարչապետի հարցը սարքել են հայոց հարցար, ախր Ժորժ ան մի մարդ հա, որը նայ վարչապետը երբ հա տենց վարչապետ, երբ որ ինքը մի ուժի ղեկավար է, ֆիքսեք։ Երբ որ ինքը մի ուժի ղեկավար չի, բազմաթիվ ուժերի նշանակած մարդ է, նա պրոստը աշխատող է, աշխատող, որտեվ այդ ուժերի ձեռքը մա իշխանությունը, պարլամենտը։ Ենթադրենք, այսինքն ձեր մտքան վարչապետը, որ տենց վարչապետ է, չէ՞։ Պատճառն ինչն է, որ մի ուժի վարչապետ ունեք, որ մի ուժի, մի մարդ է, մի one man show է, մի մարդու show է։ Ոնց բացատրենք մարդկանց, որ վարչապետը տենց ես մի հատ գելու գազանա, առարկայական բացատրեմ։ լավ հասկացանք։ Հա։ Այս մեր ասածը նաև Վարչապետն է էլի։ Հայաստանում այս մեր ասածը Հայաստանում վերագործարկում է կյանքում առաջին անգամ պարլամենտարիզմը, բայց մենք չենք ունեցել ախր պարլամենտ, ժողովուրդը չգիտի ինչ է պարլամենտ։ Առաջին անգամ գործի է դրվում պարլամենտարիզմի գործիքը, բացատրեմ իրավիճակը ավելի առարկայական։ Ենթադրենք խորհրդանենք անցը ԿՊ-ին դնենք մի կողմ, ուժեղ Հայաստանը, լուսավոր Հայաստանը, Գագիկ Ծառուկյանը, ելով քան 4 հատ եղավ, 4 հատ ուժ, Եվ Հայաստան դաշինքը, հիմա այս բոլորով հավաքվում ենք, ընտրում ենք կոմպրոմիսային տեխնացու, մերժում ենք այդ էգոիստական առաջնորդների ձգտումները, որ ես։ Իմ օրոք դուք լավ կապրեք, բացած, հա։ Այդ բոլորով ձեր տանը չի ձեր օրոք, քո օրոք։ Այդ բոլորով ընտրում ենք այդ իմ ասած տեխնոկրատ, կարող, ինչ-որ տաղանդավոր մեկին վարչապետ, այդ բոլորը դառնում է, այդ մի վարչապետը դառնում է այս բոլորից հաշվետուն, որտեղ քանի որ մեր քվեով է ընտրվել։ Խորհրդանի падգամավորները այս վարչապետի աշխատողն են։ Մենք ուզում ենք ընդհակառակը, ոնց բացատրեմ, ընդհակառակը։ Ինքն է լինելու մեր աշխատողը։ Արա այս ոնց մարդկանց տեղ հասցնենք։ Կանչելու ենք, ասենք։ Ասենք արի լա։ Արի տնտեսական ցանցներ խես վիճակ։ Հիմա խորհրդանը Ածնխիա գախտնալս, մարիս թե։ Արդյոք խորհրդանը հիմա կարա կանչի օրինակ արտգործնախարարին, ասի արա լետ ինչ ձև ես խոսում, ծնգլարիքը որն է։ Հա, ծնգլարի։ Գերիներից բանը հասցեն, դեռ ասում ծնգլա։ Մեր ասած տարբերակը տենց է, մենք կարանք արտգործնախարարին կանչենք, ասենք հաջորդ րոպեին դիումը կգրի ժողովուրդ, որտեվ բազմաթիվ ուժերի հաշվետու է։ Դե չել կարասի ծնգլարի, որ մի հատ դրան հասնի լավ։ Բայց մյուս սցենարը քննարկենք հիմա ում դուրը չի գալի, թող չնայի։ Կարա նաև հաղթի Նիկոլ Փաշինյանը, չէ, ասինք, աղետա դա, բայց կարա լինի։ Հա, կարա լինի։ Բայց Նիկոլ Փաշինյանի հաղթանակի պարագայում մենք ինչ ենք անելու։ Մարտահրավեր նետել նրան խորհրդարանում, ինչը հիմիկվա անդիմադիրները չեն կարողանում անել, եւ փողոցում իհարկե փողոցսպելով եւ հակազդելով նրա կամայականություններին եւ անօրինականություններին։ Դա ոնց են կանելու։ Հիմա այս ընդդիմությունը Նիկոլին բան է ասում, սա հիշում է բանը անցյալի թալանը, բայց մեզ չի կարողանում ասում են Սևանի դա չեն Սերյանը ու սկսում է դա։ Ես ու վсё։ Իմ թալանը ինչով պետք է։ Քոչարյանի $200 միլիոն, ասենք 8 տարի $200 միլիոն։ Շատ ինչ կարան ասեն, Ռուսիա ագենտ էլի դա։
Հետո չեն կարող ասել, օքեյ։ Ես ինչ եմ թալանել, հիմա հենց եմ Նիկոլի թալանից խոսամ, ինքը չի կարող ասի ինձ ասի թալան չի։ Ոչ մի բան չի կարող ասի։ Ահա։ Գետինն են մտնում։ Փոխզսպելով եւ հակազդելով նրա կամայականություններն ու եւ անօրինականությունները եւ ստա ասում եմ, այս խնդիրը մեզնից լավ որևէ մեկը չի կարող կյանքի կոչել, քանի որ մենք նախքին ու մենակ նախքին չասենք ներկա թալանչի չենք, ապօրինի գույք չունենք, Այո։ այլ երկրի քաղաքացի չենք։ Այո։ Եվ 5-րդը պարոն Մարոկյան, պետք չի Ու Պուտինը չի մեզ ղեկավարը, կամ ասենք Տրամպը։ Նիկոլ կամ Փաշինյանի Սիսիպին, ընտրությունը աղետալի է, իմ համար դա շոկ է, Արհավիրք է։ բայց այնուամենայնիվ այս ընտրություններով կյանքը չի ավարտվում, որովհետև եթե խորհրդանում լինի լավ ընդդիմություն, անխոցելի, ընտիր, քաղցր, շաքար, շարբաթ ընդդիմություն, Նիկոլ Փաշինյանին փողզսպող, թիրախավորող, Մենեման։ Նիկոլ Փաշինյանը չի կարա 5 տարի ձգի այս իշխանություն։ պոետիկա, բայց պետքա կարդամ։ Խորհրդարանում մեր լինելը այն սերմն է, որ ապագայում արմատները կգցի, կտարածվի եւ կծաղկի որպես իշխանափոխություն։ Իսկ նախորդ խորհրդանի, այսօրվա գործող խորհրդանի ընդդիմությունը բերել է նրան, որ Նիկոլը ունի 3-րդ ժամկետ։ Կլինի այդ օրինակ բերեմ։ Բեր։ Այս իմ ասածը եղել է։ Նիկոլ Փաշինյանը չէր կարող հեղափոխություն չաներ, եթե ելք դաշինքը չանցներ խորհրդարան։ Այո։ Ոնց կարող է։ Չէր լինի։ Նախ Նիկոլ Փաշինյանը չէր կարող խորհրդան անցնել, եթե ելքդաշինքը չստեղծեինք։ Սկսենք այդտեղից։ Այսինքն ժողովուրդ առաջի քայլին ի՞նչն է։ Ուժեղ մաքուր մարդկանց անցկացնել խորհրդարան։ Երկրորդ քայլն ի՞նչն է։ Փոխել իշխանությունը։ Հիմա պատկերացնենք սիտուացիան նենցա, որ ինքը հաղթել է։ Դա աշխարհի վերջը չի։ Բայց եթե խելացի ծրագրով են գնում, ոնց որ հիմա Կարբիսը ներկայացրեց, դա նշանակում է, որ իշխանապողության սկիզբը այդ օրը դրվում է, եթե հանկարծ ինքը վերընտրվեց։ Որտեղ ինքը վերընտրվում է 3-րդ ժամկետով, խախտելով բոլոր պրինցիպները, եւ ինքը երազում տեսնում է, որ այդ պարագայում գոնե ունենա այս ընդդիմադիրներին խորհրդան, որ նույն բանը 5 տարի ինչ եղել է, դա շարունակի։ Մենք ասում ենք, հալավ հասկացանք, այդ ընդդիմադիրները կան, ձայն ունեն, կան։ Եվ մենք հաշվի ենք նստում այդ մարդկանց հետ, բայց ասում ենք ժողովուրդ ջան, դուք չեք կարող, եթե հիմի չենք կրեմ ընդդիմությունով իշխանությանը, շարունակության մեջ դուք չեք կարող ոչ մի բան անեք։ Չեք կարալու, որտեղ արդեն չեք կարացել։ Մենք ոնց բացատրենք։ Այս պայդրությամբ մեջից հեղափոխականություն ակնկալելը կեղծ օրակարգ է։ Օրինակ 2018-ի հեղափոխականությունը ուներ հիմքեր, պարոն Մարոկյան, որտեղ 2013-ի ընտրությունները կեղծվել էին, 2017-ին տոտալ ընտրակաշառք էր բաժանվել, Սերժ Սարգսյանը բաներ խոստվել չէր պարել, գնացել էր 3-րդ ժամկետ եւ հեղափոխականությունը ուներ լեգիտիմ հիմքեր։ 2021-ին ժողովուրդը ընտրել է Նիկոլ Փաշինյանին։ Եղբայր, Դրա համար էլ ամբողջ ընդդիմությունը ճանաչել այդ։ Դրա համար փողոցը пассив է։ Հիմա եւ չի կարող ակտիվ լինել, որտեղ դա արհեստական չի լինում։ Փողոց լինում է, եթե ընտրությունները կեղծել են։ Դրա համար պետք է մենք գնանք խորհրդարան, որ այնտեղ իշխանափոխության ծիլերը տանք արդեն քանի անգամ ասեմ։ Եթե իհարկե ընդդիմությունը ձախողվում է, բայց մենք իսկապես չենք ուզում որ ձախողվի, ուղղակի չեն լսում մեզ։ Ուղղակի չեն լսել եւ ընտրել են ճանապարհ, որը տանում է ձախողման։ Ինչքան էլ որ մենք անգլերենում լավ բան կա, wishful thinking։ Ցանկալին որպես իրողություն ներկայացնենք, որ արդեն մարդիկ իրար դիմում են պարոն վարչապետով բանով, դա ցանկալին է։ Դա իրականությունը չի։ Հետեւաբար այդ ներկայացումը չի նշանակում, որ այդպես է։ Եվ այս վերջի անալիտիկան տախուր պատկերացույց տալիս։ Այդ կարամ հարց տամ։ Ենթադրենք մարդը հաջողված բիզնեսմեն է, հաջողված ծրագրավորող է, հաջողված, չգիտեմ, գյուղատնտես է, հետո սկսում է քաղաքականության մեջ մտնել կամ հետաքրքրվել, ինչ է իրանց թվում, որ իրանք մեջին շատ են հասկանում քաղաքականությունից։ Անկեղծ ասեմ, չեն հասկանում եւ ամենայն Բայց հարգանքով։ իրանց տենց է թվում, որ մենք եսիմ ովքեր ենք, իրանք տենց դեմք են, իրանք ջոգել են Ռասկլադը Նիկոլի, հեսա նա ինչ են կանում։ Դա երեք խոշոր օպոզիցիաների մեջ Քոչարյանի թիմը սովոր է եղել իշխանության, գնացել է իշխանության ու դարձել է օպոզիցիա, ու եղել է Հայաստանի պատմության մեջ ամենավատ օպոզիցիան։ Այդտեղ կա արդեն գալիս է Սամվել Կարապետյանի թիմը, որի մեջ մարդիկ կան նույն Քոչարյանի թիմից, նաև Սերժ Սարգսյանի թիմից, եւ իրանք էլ որպես օպոզիցիա չեն կարեցել լինել օպոզիցիա։
Այսինքն այդ մարդիկ պատրաստ են միայն լինել իշխանություն։ Իշխանություն տաս, օքեյ, կլինեն։ Օպոզիցիա չի ստացվում իրաց մոտ, որտեղ իրանք իշխանություն են եղել։ Տակը մնա Ծառուկյանը, չէ՞։ Ծառուկյանը եղել է կոալիցիոն իշխանությունների մեջ ու եղել է օպոզիցիա։ Ծառուկյանի որ կալանավորին ես պաշտպանել եմ։ Որպես ընդդիմադիր խմբակցության ղեկավար ասել եմ ախպեր ջան, հոп, օպոզիցիոն մյուս ֆրակցիայի ղեկավարին կալանավորում եք, սխալ եք անում, կոവിഡ്ի ժամանակ է հիշում ես։ Վերջին շատ տեղի ունեցել, արդարացվել է։ Նիկոլեն որ ստասնեմ այս բայց դա ինձ առաջ իր երեխեքին ուղարկել է հարսանիքի։ Ծառուկյանի ընտանիքի հարսանիքին էր։ Զուքանից սելֆի էին անում։ Զուքանից սելֆի էին անում։ Ծառուկյանն ինձ էլ էր հրավիրել, ես չէի գնաց այդ հարսանիքի։ Նիկոլ Փաշինյանը ուղարկել էր իր ընտանիքին։ Հետո բռնել էր Ծառուկյանին։ Ես հարսանիքին չէի գնացել, բայց որ բռնել էին Ծառուկյանին, ես արդարության մարտիկ եմ։ Կանգնի ասել եմ Ծառուկյանին դուրս գալիս է Ծառուկյանը, դուրս չի գալիս, սիրեմ ենք, չենք սիրեմ, բոլորը գիտեն իմ ու Ծառուկյանի կոնֆլիկտները։ Սեմա սխալ բան եք անում։ Էդմոն Մարուկյանը մի հատ առավելություն ունի։ Ամեն ուտելու տեղ չի որ գնում է։ Հա։ Եվ էս իմաստով Ժողովուրդ ջան, տեսել ենք էլի, գիտենք ով ինչ կարա անի։ Աղբորպես մեզ մի եկեք բաներ պատմեք։ Տեսել ենք, գիտենք, անգիտ գիտենք, սաղիտ գիտենք։ Ասենք քանի падգամավոր է մտել մի Քոչանի ֆրակցիայից։ Ես ինչի եմ զարմանում։ Քոչանի ֆրակցիայից մարդիկ մտել են Գայիկ Ծառուկյանի ցուցակի, ու sense как ни в чем не бывало դեմքով քարոզարշավի են մասնակցում։ Ու իրանք ուրիշ ուժեր են։ Ախպեր ես չի էս լոգիկան, ասինքն հա ընդդիմադիրներ են չեն քննադատում, բայց լավ էս լոգիկան, սա ինչ լոգիկա է։ Բայց դուք եք տվել Նիկոլ Փաշինյանի ձեռերին փաստարկ, որ ասի դուք իրեքով մի ուժ եք։ Դուք եք տվել այդ փաստարկը Նիկոլի ձեռը, ոնց եք ուզում իրանք կրեք։ Հասկանում ես ի՞նչն է բանը, ասենք Էդմոն ու Կարպիսը չեն դա արել, ախպեր։ Արա դուք եք արել։ Դուք եք արել։ Այն օրը մեկը գրել է, էս էլա շատ կարևոր բան։ Ասում եմ բանը, գաղտնալսում են մարդկանց, սա հայտարարությունը ինձ գրում են այնտեղ։ Դուք դեմ եք որ կաշառք տվողներին բռնեն։ Հիմա եք, սա կյանքս ընտրակաշառքի դեմ եմ պայքարել։ Իմ դեմ որպես տեխնաց ու լոռու մարզում ինչքան են ընտրակաշառք բաժանել։ Ինչքան միլիոններով են բաժանել։ Այո, բոլոր ընտրակաշառք բաժանողներին պետքա բռնել, դատել, թևը կտրել։ Փոխաբերական իմաստով ասած։ Ես ուրիշ բան եմ ասում, ես ասում եմ, հա երկրը ոչ մի բան չի մնացել, ասենք ապօրինություններ եք անում, որը հետո անգամ եթե ընտրակաշառք են բաժանել, ապա ցուցական բազան փլուզվելու արդարացնելու եք դատա անում, արա։ Եզություններով եք զբաղված։ Հասկանում ես։ Դա Ծառուկյանի ընտրակաշառքները 100% բաժանած ոնց են արդարացրել։ Հե իրան արդարացրել են, իր թիմի ընտրակաշառք բաժանողի մեղքը հաստատվել է, ասում է։ Նա էլ վաղեմության ժամկետով է բրցել։ Հասկանում ես։ Այսինքն Նիկոլի դատարաններն էս դատարաններն, որ ընտրակաշառք բաժանողը վերջը վաղեմության ժամկետով ազատվում է։ Ընտիր։ Դա մար որ այսօր ասում է Ծառուկյանի տունը խլելու եմ, Քոչյանը պետք է նստի, մանդատ տվեք սրանց կողեմ ծակը, բա։ Գյուլնաս տատը իրանա փնտրում։ Բաբուշկա Գյուլնաս Գրանդմա Գյուլնա։ Հա, Իշիտ Փաշինյանը։ Գրանդմայից անցում կատարենք մի հատ դրույթային արձանագրումներ եմ ուզում անել։ Թե ինչա պրոբլեմատիկ է թե հիմա լինի հանկարծ բացարձակ իշխանություն։ Օրինակ, եթե ուժերից մեկը վերցնի իշխանությունը, ինքը լեգիտիմության պրոբլեմներ է ունենալու, որտեղ այնուամենայնիվ որևէ մեկին չի հաջողվելու ներկայացնել Հայաստանի բոլոր քաղաքացիներին։ Համաձայն եմ։ Եվ այստեղ Ժողովուրդ ջան, որ մենք ասում ենք կոմպրոմիսային վարչապետի տեխնացու, ապեցում։ Դա այդ որն է, ախր իրանք են ձենը տարել իրանք են։ Լուրջ եք ասում։ Բայց հիմա պրոբլեմը որն է։ Որտեղ են իրանք տարել։ Առօրեական չի իրականությունը։ Նա այն օրը Պետրոսն ասում է, Քոչանին զայն կտաս, ասում եմ ոչ, ասում է Սարուկյանին ասում եմ ոչ, ասում է Նիկոլին դե չեք տա, ասում եմ ոչ, ասում է տակը մնաց բանը, Սարուկյանը ասում եմ ոչ, ասում է բա իրանք զայն են հավաքի, ոնց ասում եմ եղբայր մենք էլ ենք հավաքյանց է։ Ասում է դու ես ուզում ես վարչապետ, ասում եմ ոչ, ասում է ոնց, ասում եմ եղբայր, ես ուզում եմ որ մենք ունենանք, այդքանով նստենք, մի հատ մարդ ընտրենք վարչապետ, որը կլինի պարլամենտի աշխատողը։ Սենց կախել է մոտս նայում այս։ Ոնց Քոչանը զենվակի ուրիշին, դեռ ասեմ Բայց էտա ես չեմ ուզում մարդ, որը որ 200 միլիոն դոլարի ապօրինի գույքով դատվում է, դառնա վարչապետ, ես չեմ ուզում։ Որտեւ այդտեղ արդեն գալիս է սուբյեկտիվ բան։ Նաև այս կարևոր լեգիտիմությունը ինչի համար եմ էլի ասում, ինչով է կարևոր։
Որովհետեւ առօրյական չի իրավիճակը, պետքա որոշումներ կայացվեն։ Եվ այդ որոշումները պետքա ազգի անունից էլի կայացվեն։ Ես ոչ թե ՔՊ-ի, ասենք նայ ՔՊ-ն վերցելա բանակի զինանշանը փոխելա։ Մեկի հետ քննարկում եղելա չի եղել, նայ։ Մի հատ եթեր եմ արել կարծես, սիլավ օրինակ ասի, էլի։ Ասեմ քննարկում չի եղել, հանրային լսում չի եղել, խաչը հանել են։ Մեկին գրեմ են։ Կորեկտ չեք տեսնում, որ խաչ կա արծվի ձեռքում։ Ասեմ ժողովուրդ, միրոսը շատ կարևոր է, էլի արդեն պարադից հետո գոնե ասեմ։ Ժողովուրդ ջան, արծվի ձեռքում չի խաչը։ Արծվի ոտքում է խաչը։ Արծվի ունի ձեռքեր, սրանք են արծվի ձեռքերը։ Թևերն են, թևիկներն են արծվի, հա։ Եվ արծվի ձախ ոտքի վրա, ոտքը ցույց տա։ Դրած է խաչ։ Եվ հետեւաբար ասում եմ խաչը հանել են, որովհետև ես դա չեմ համարում, որ խաչ կա այդտեղ, որովհետև չի կարելի նման էշություն անել։ Կենթանու ձեռքը տված է խաչ ու սխալ ձեռքը չէ, ոտքը։ Սխալ գոնե աջ կողմում դնեք, որովհետև մեր դավանաբանությամբ խաչը աջ ձեռքում անում, աջը զորավոր։ Ձախով գավազանն են բռնում, աջով խաչը։ Հիմա իրանք սուրը դրել են աջ ձեռը, կարպիս։ Խաչը դրել են ձախ ձեռը, բայց ձեռը չեն դրել, ոտքն են դրել, եղբայր, ոնց բացատրեմ ես ժողովրդին։ բան ասեմ։ Մտնենք գրում, չեք ամաչում, խաչ կա այնտեղ, արա կենտրոնական խոշոր խաչը, այդ ընտիր լոգոյի վրից հանել եք, խի։ Որ ինքանն է իրանք մի բան փոխ։ Ասեմ էլի։ Քարտեզը խցկե վերևը, քարտեզն չի մարել խցկե։ Բացատրում ես, ասում ես, զինուժու ուներ նորմալ զինանշան։ Վերցրել են որոշել, որ իրանք դի փոխեն։ Փոխել են զինանշանը։ Արծվի բերանից ինչ որ լեզու են հանել։ Մեկը գրեմ ասում արծիվը սատկած է, մեկը այն ներքևը մի հատ նշան են դրել այդ 6 հաթևա, 8 հաթևա, չգիտեմ։ Ասում են հայկական նշան է, ինչ որ մարդիկ ասում են ադրբեջանական է, Ադրբեջանը մեզանից հա տարի օգտագործել։ Okay, շատ լավ։ Եղբայր ասում եմ կենտրոնական խոշոր խաչը եք հանել։ Ասում են խաչը չենք հանել, դրել ենք արծվի ձեռքը։ Ասում եմ արծվի ձեռքը խաչ չկա, արծվի ոտքն եք դրել։ Եվ հետո ձախ ոտքը։ Իսկ մեր դավանաբանությամբ էլի եմ ասում, ձախը, լսի, եթե քահանայի աչը հիվանդ է, նոր իրավունք ունի ձախով խաչը բռնել, իմացի։ Մեկ էլ ձախլիկները իրավունք ունեն ձախով բռնելու։ Հիմա կամ պետք է ասի Սուրեն Պապիկյանը կամ պետք է ասի մեր արծիվը ձախլիկ է, բայց ոտքին են դրել։ Ձախ ոտքլիկ։ Ուրիշ բան պետք է ասեմ։ Ասա։ Խաչները դնենք մի կողմ։ Ես ուղղակի ուզում եմ սենց մոտ բանով ձևակերպել, գեղցի անճաշակներ։ Ձեզ ով է թույլ տվել մեր զինանշանը փոխեք։ Ով եք դուք էլի ասենք ոնց եք դու այսպես քու թեմայից եկա որ ազգի անունից բան են անում։ Ով եք դուք որ ազգի անունից։ Այդ դրա համար չպետք է լինի բացարձակիչ։ Սենց իրանք որոշեն որ ով են արա ժողովուրդն ով է մենք քննարկենք։ Բան մենք կդնենք հենց մենք լայվ արինք խոսացինք բան նոր պնեն։ Նյութա տարածել որ այս սենց ասեն։ Այդ ինչ եք պատմում։ Պարզաբանման նախարարություն եք դուք։ Ռիլ նկարելու նախարարություն է դա։ Պարոն Մարոկյանի վերջին դրույթը ասեմ եւ վերջացնենք հիմա մենք տեսնում ենք աշխարհի տարբեր կետերից նաեւ Հայաստանի թշնամիների կողմից դիֆերամներ Նիկոլի հասցեին հորդորներ որ Նիկոլը վերարտադրի ինչի ասում են բոլոր ուժերը կողմ են որ Հայաստանում Նիկոլ Փաշինյանի մարմնավորմամբ ձևավորի բացարձակ իշխանություն ինչի համար որտեղ եթե մեր ասած կոմպրոմիսային է լինի իրենք չեն կարող որոշում պարտադրել այո Սերի հայնակիցներ նայեք երբ որ այդ վարչապետը այդ բանակցողը մի շարք ուժերի է ներկայացնում իրան չեն կարող բան պարտադրել ինքը պետք է գա այդ ուժերի հետ քննարկի չի կարա այս վիճակը լինի որը մի կա ընտրություններից հետո եթե Նիկոլը մնաց Տիգրանաշենի հարցը դեմը դրած է ու էլի հարց էր եւ հասկանում եք սա ինչ է եւ ես ասեմ կգնա ով էլ որ լինի պատկերացնենք մեր ասածն ա եղել Ալիև այդ կբանակցի կգա կներկայացնի եթե կարողանա հիմնավորի որ դա պետք է մեր պետությանը մենք գիշ չենք կողմ ենք մենք չենք գնում խորհրդարան այդ ձեռնարկները տապալելու չէ մենք գնում ենք խորհրդարան Ռուսաստանի դուման չի որ 90-ականին համանդրություն չէին կարող նույնիսկ քվեարկեն մենք գնում ենք խորհրդարան որ մեր երկրի իմունիտետը բարձրացնենք ժողովուրդ մեր շահերը պաշտպանենք ժողովրդի շահերը բայց եթե չկարողացավ հիմնավորի չի կարող Ալիևը որոշում պարտադրի մեր երկրին այսօր Ալիևն է որոշում ամեն որտեղ խորհրդարանը թույլ չի տա, խորհրդարանը դրա համար է, որ ինչ որ մեկը մի անձի չկարողանա պարտադրի։ Այսինքն գնաս հանրակրվե կանես։ Խորհրդարանը թույլ չի տալիս։ Տնային աշխատանքը գնացեք կարող։ Պարլամենտական երկիր է, խորհրդարանը թույլ չի տալիս։ Մարոկյանը Փաշյանը գժականը կողել են չեն թողում որ հանրակրվե լինի։ Ինչ ա եղել որ։ Ու այդ մարդը ուժեղանում է բանակցելուց։ Всё։ Կգնա Ալիևին կասի խորհրդարան հետ խնդրեմ ունեմ, չի լինում ախպեր, ուրիշ բան մտածի։
Պարոն Պուտին խորհրդանի հետ խնդրեմ ունեմ, չի լինում, պարոն Մակրոն, եւ այլն։ Սիրելի ժողովուրդ, մենք ըստ էության մտնում ենք քարոզարշավի վերջին մեկ շաբաթը, մենք հիմնականում արդեն մարզերը ավարտել ենք եւ Երևանում կանցկացնենք երկու շաբթի օրվանից սկսած։ Ուզում եմ ձեզ ասել, որ դուք կտեսնեք մեզ ձեր բակերում, էլեկտրոնային տարբեր հարթակներում, սոցցանցերում եւ ես ձեզ ուղակի կոչ եմ անում մի հապաղեք, մի կասկածեք, ոչ մի գրամ չեք փոշմանելու, անպայման ձեր ձայնը տվեք մեր թիմին։ Ձեր ձայնը տվեք ինձ, Կարպիսին, մեր թիմակիցներին թիվ 19 քվեաթերթիկով քվեարկելով։ Եվ չի լինելու մի հատ իրավիճակ, որ դուք ամաչեք այդ քվեարկության համար, չի լինելու մի հատ իրավիճակ, որ դուք հանկարծ փոշմանեք։ Ընդհակառակը կարող փոշմանեք, որ ավելի շատ մարդու հարևան, բարեկամ չեք ասել, որ նրանք էլ ընտրեն։ Մի բան ասեմ նոր փակենք էլի։ Կյանքում մի անգամ էլի շատ եմ խնդրում, կյանքում մի անգամ այդ հայֆայականությունը մա դնենք մի կողմ, եկեք մա տեսեք ինչ կլանիզմը, տեսեք ինչ շքեղ է, որ ինստիտուտներն են աշխատում։ Մա կյանքում մի անգամ եկեք դա անենք էլի, զզվեցինք էլի, այս երկը ոնց է կեղծ թագավորներից, այս նողկալից, այս պսևդո ինտելեկտուալ բաներից։ Եկեք պարլամենտը աշխատացնենք, նախագահ ինստիտուտը աշխատացնենք, վարչապետին հաշվետու դարձնենք, էլի ինչքան կարելի է էլի այս նողկանքի մեջ ապրել։ Խնդրում եմ, կյանքում մի անգամ այդ զզվելի այդ կլանային այդ մտածողությունը դնենք մի կողմ։ Էտա։ Այն որ ասում է քաղցր խոսքին ինչ շաքար, տենց էր։ Էլ բան չունեմ ավելացնելու։ Ժողովուրդ ջան, գնաց մի շաբաթ, լավ մնացեք, Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։